ստացենք sehr gut zu Hartzerin. 11-րդ հարցը խնդրեմ պարոն Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ։ Ներկայացվող հարցը վերաբերում է Ադրբեջանի կողմից սանձեռված պատերազմի հետևանքով տեղահանված և փաստացի Հայաստանի Հանրապետությունում գտնվող Արցախի Հանրապետության քաղաքացիներին աշխատանքային փորձեր բերելու համար ժամանակավոր աջակցության միջոցառմանը։ Մասնապես խոսքը վերաբերվում է Արցախի այն քաղաքացիներին, ովքեր փաստացի բնակվել են այս պահին Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներում և իրենց բնակությունը ժամանակավորապես տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Առաջարկվող ծրագիրը ենթադրում է ժամանակավոր աջակցություն աշխատանքի բնագավառում, մասնավորապես միջոցառումը ենթադրում է մինչև 3 ամիս ժամկետով գործազուրկ անձանց հնարավորություն տալ գործատուների մոտ անցնել որոշակի աշխատանք, այսպես կոչված պրակտիկայի, որի դիմաց այդ քաղաքացիները կվարձատրվեն 100,000 դրամի չափով առանց հարկերի, այսինքն մաքուր, միևնույն ժամանակ նաև գործատուի մոտ աշխատանքային փորձի ձեռքբերման գործընթացը կազմակերպող անձին կտրամադրվի աջակցություն 34,000 դրամի չափով։ Միջոցառման շահառուները կարող են դիմել այս աջակցության ծրագիրը և կարգը հաստատելուց հետո մեր զբաղվածության գործակալություններ, մենք նմանատիպ միջոցառում ունենք զբաղվածության մեր ծրագրերի շրջանակներում, այդ ծրագրի հիման վրա որոշակի պարզեցվել է, որը հնարավորություն կտա այս կարճաժամկետ հատվածում, որ Արցախի մեր հայրենակիցները գտնվում են Հայաստանի Հանրապետությունում, որոշակի նաև աշխատանքի դիմաց վարձատրություն ստացել։ Ուզում եմ շեշտել, որ նմանատիպ նաև հաջորդ հարցը, այս ծրագրերը իրենց բնույթով կարճաժամկետ են, այսինքն չեն խրախուսում աշխատանքը, քանի որ նաև իմ Արցախ կատարած այս շրջանակներում մեր գործընկերների հետ քննարկել ենք և առաջիկայում Արցախում են նախատեսված ավելի երկարաժամկետ աշխատանքի խրախուսման միջոցառումներ, որը հնարավորություն կտա Արցախի քաղաքացիներին ապահովել կայուն եկամուտով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Առաքելյան։ Հարցեր։ Հարցեր չկան, հարցը տրվում է քվեարկության, ովքեր են դեմ 11-րդ հարցի ընդունմանը։ Դեմ չկա, նախագիծն ընդունված է։ 12-րդ հարց, պարոն Առաքելյան, խնդրեմ։ Շնորհակալություն, այս միջոցառումը նույնպես ենթադրում է ժամանակավոր աշխատանքով ապահովելու միջոցառում, մասնավորապես մինչև 3 ամսով հասարակական աշխատանքի կազմակերպման վարձատրության միջոցառում է, նմանատիպ ծրագիր ունենք, որը իրականացվում է համայնքների հետ, մասնավորապես համայնքներում տեղի ունեցող փոքր աշխատանքները, որոնք չեն գերազանցում մինչև 2 միլիոն դրամը, համագործակցում է նախարարությունը համայնքների հետ, նման միջոցառումներում ներգրավում են հիմնականում գյուղաբնակ համայնքների բնակիչները, որոնք վարձատրվում են նման օժանդակ աշխատանքներ կատարելու համար, մեկ աշխատանքային օրվա համար 8,000 դրամի չափով, այս միջոցառման շահառուները նույնպես համաձայն ծրագրի հանդիսանալու են նախորդ հարցում ներկայացված շահառուները, արցախյան քաղաքացիները, ովքեր ժամանակավոր բնակվում են Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալություն, պարոն Առաքելյան։ Հարցեր 12-րդ հարցի հետ կապված չկան, առաջարկում եմ դնել քվեարկության, ովքեր են դեմ 12-րդ նախագծի ընդունմանը։ Դեմ չկա, նախագծն ընդունված է։ 50-րդ հարցը